вдоль обрыва, понад пропастью, по самому, по краю. Я коней своих накайкаю, стегаю, погоняю, что-то воздуху мне мало, ветер пью, туман глотаю, чую с гибельным восторгом, пропадаю, пропадаю, чуть помедленнее кони, чуть помедленнее, вы тугую не слушайте, плеть. Но что-то кони мне попали привередливые, и дожить не успел, мне допеть не успел. 27 թվականն է. Ես ժամանել եմ Մոսկվա կինոփառատոնի և ինձ հրավիրել են Պուգաչովի փորձին, խոստանալով, որ կտեսնեմ ամենազարմանալի դերակատարներից մեկին, ոմն Վլադիմիր Վիսոցկը. Հիշողություններ, Մարինա Վլադի. Հանդիպում ենք թատերական ընկերության ռեստորանում։ Ես այն հրաշալի դերասանին եմ սպասում, ուզում եմ շնորհավորել նրան։ Բայց ասում են, որ նա տարօրինակ բնավորություն ունի և հնարավոր է, որ ընդհանրապես չգա։ Աչքի փոչով նկատում եմ, որ դեպի մեզ է գալիս ոչ բարձրահասակ, անշուք հագնված մի երիտասարդ։ Անցողակի նայում եմ նրան, ու բաց մոխրագույն աչքերն են միայն, մի պա ուշադրություն ես գրավում։ Բայց սրայի բացականչություններն ստիպում են ընդհատել պատմությունս ու նրա կողմը շրջվել։ Նա մոտենում, լուր վերցնում է իմ ձեռքը ու երկար բաց չի թողնում։ Հետո համբուրում է այն, նստում իմ դիմաց ու աչքն այլևս ինձնից չի կտրում։ Նրա լռությունից ես չեմ նեղվում։ Մենք այնպես ենք նայում իրար, ասես միշտ ծանոթներ ենք եղել։ Ես գիտեմ, որ այդ դու ես։ Դու չես ուտում, չես խմում, դու նայում ես ինձ։ Վերջապես, վերջապես ձեզ հանդիպեցի, որքան եմ սպասել այսօրվան։ Տերևների վրա չծովար շաղ ավաղորձյան, թող որ լուսինը խրով է երկնից այս մարախլաթաց մեկ է, այստեղից կես պիտի տանեմ պալատ մի լուսե, դեպի ծով բացվող պատշկամներով արևահայաց։ Գիտես, Մարինա, ես արդեն վաղուց սիրարված եմ կես, հիմա արդեն ես չեմ կասկածում, հիմա ես համոզված եմ, որ մենք կամուսնանանք, դու իմ կինը կդառնաս, և մենք երջանիկ կլինենք։ Դու անսովոր մարդ ես, Վալույցը, քեզ հետ շփվել հետաքրքիր է, բայց չէ, որ ընդամենը մի քանի օրով եմ ես այստեղ Մոսկվայում, իմ կյանքը շատ բարդ է, երեք երեխա ունեմ, աշխատանք, որ լիակատար նվիրում է պահանջում։ Եվ հետո Մոսկվան էլ շատ է հեռու Փարիզից։
Ես էլ ընտանիք ու երեխաներ աշխատանք ու պարկ ունեմ, բայց այդ ամենը քեզ չեն խանգարի, որ իմ կինը դառնաս Մարինա։ Ես այսօր իմացա, որ Սերգեյ Յուտկևիչը քեզ դեր է առաջարկել իր ֆիլմում, այն էլ Չեխովի սիրած կնոջ Լիկա Միզինովայի դեր։ Դու պիտի ընդունես այդ առաջարկությունը, մենք հանդիպելու ժամանակ կունենանք, իսկ ամենակարևորը ես կկարողանամ քեզ համոզել, որ իմ կինը դառնաս։ Երկուսս էլ դեռ 30 չկանք, դու բաժանված ես, ես կբաժանվեմ։ Խոսելու տոնը համարյա կատակային է, բայց ես այնպես եմ զգում քո խոսքերում թաքնված քնքշանքը, որ ոգևորություն տինձել է փոխանցվում։ Ես Մոսկվայից մեկնում եմ պայմանագիրն ստորագրած և նկարահանումների կգամ 68-ի սկզբին։ Միտեսակ տխուր եմ ու անդրամադիր, հեռախոս ընդհատում էի մանուրախոհերը։ Դու ես, ես լսում եմ քո ձայնի տակ ու քնչերանգը, ռուսաց լեզուն, որ ինձ պաշտերի հորս է հիշեցնում, ու այդ ամենից հեղձուկ է հիմ կոգորդում։ Երբ խոսակցություն ավարտում ենք, դնում եմ լսափողն ու հեկեկին։ Դու սիրահարված ես աղջիկս, ասում եմ մայրս, ես աշխատում եմ այլ բացատրություն գտնել, հոգնել եմ, գործը շատ է, բայց հոգուս խորքում հասկանում եմ, որ նա ճիշտ է։ Այո, ես անհամբեր ձևեռում քեզ հետ մեր հանդիպմանն եմ սպասում։ Ես գալիս եմ Մոսկվա, բայց մենք տեսնվում ենք ոչ անմիջապես։ Ինձ ասացին, որ դու նկարահանվում ես հեռավոր Սիբիրում ու կվերադառնաս 2 ամիս հետո միայն։ Ես սկսում եմ աշխատել, կյանքը կարգավորվում է։ Դերասաններն ու գրողները, բանաստեղծներն ու նկարիչները, ինչպես Մոդայիկ սալոնում, ամեն օր հավաքվում են ինձ մոտ։ Այդպիսի երեկոներից մեկի ժամանակ դու հայտնվում ես Շեմին ու լիակատար դուրությունն է տիրում։ Հիմա մենք նորից միասին ենք, ու ես այլևս քեզ կորցնելու իրավունք չունեմ։ 1965-ին, երբ եկել էիր Մոսկովյան կինոփառատոնին, շատերի հետ ես էլ տեսա կախարդուհին, ու հետո քեզ հետ հանդիպելու ապարդյուն ջանքեր էի տապում, որական մի քանի անգամ կինո էի գնում փառատոնի քրոնիկան դիտելու, որպեսզի գոնե էկրանի վրա քեզ տեսնեմ։ Այո, այն ժամանակ արդեն ես սիրարված էի, բայց կարող էի պատկերացնել, որ երբևէ քեզ կտեսնեմ այսքան մոտիկ ու իրական։ Հիմա ես արդեն գիտեմ, ես համուզված եմ, որ մենք միասին կլինենք Մարինա։ Так дымно, что в зеркале нет отражения.
и даже напротив не видно и пары. Амбох чамар, мен кандипум ен грете аменор. Ингеракан шерджанака сичанабар покрануме. Има мнацелен аменаматерим неремиен. Աշխատանքից հետո գրեթե ամեն երեկո մենք շահագրատում ենք, բանաստեղծություններ կարդում։ Դու շատ զուսպ ես, բայց հմուտ ու հաստատակամորեն շարունակում ես սիրահետել ինձ։ Չնայած մեր հարաբերություններն ամենևին չենք թաքցնում, իմ այդ զարմանքից մեզ հասկացնում են, որ դու իրավունք չունես գիշերն իմ համարում մնալ։ Սենյակ վարձելու զուր փորձերից հետո դու առաջարկում ես մորդ Նինա Մաքսիմովնայի մոտ բնակվել։ Ես հաճիկով համաձայնում եմ, ես աստիկ հոգնել եմ տեղից տեղ փոխադրվելուց, երեկոները մեր ընկերների թեկուս հետաքրքիր ու գրավիչ զրույցները լսելու պարտականությունից։ Ինձ հարկավոր է քեզ հետ լինել, իսկ ամենագլխավորը ես նկատում եմ, որ այդ հավաքներում դու սկսել ես խմել, ի դեպ ինչպես մենք բոլորս, բայց ես արդեն գիտեմ, որ դա քեզ համար պրոբլեմ է։ Այդ մասին մի երեկո դու ինքդ ասացիր։ Առանց քեզ իմ կյանքը այստեղ անտանելի կլինի։ Դու պիտի շուտ վերադառնաս, հարկավոր է մի հնար գտնել Մարինա։ Հիմա ես ինքս էլ դժվարանում եմ իմ գոյությունն առանց քեզ պատկերացնել, Վալոդիա։ Ես անպայման կգամ, առաջին իսկ հնարավորության դեպքում որպես տուրիստ ետ կգամ, Վալոդիա։ Շնորհակալություն սիրելիս, շնորհակալություն, որ դու հայտնվեցիր իմ կյանքում։ Կգամ, կգամ, ինձ ոչինչ չի խանգարի, ափսոս միայն, որ դու քաղաքից բացակայել չես կարող։ Ես կխնդրեմ Լյուբիմովին, մենք միասին կլինենք լեռներում ու նրան կորտնել մեզ ու մեր սերը Մարինա։ Հաճոր տեղ ասար, ամեն ինչ կարգին է, իսկ ես քանի ժամ փոստում եմ, վերջապես միացրին։ Գիտես, այստեղ ժամանակը զուր չանցավ, բանաստեղծություն ծնվեց, ուզում ես կարդամ, լսիր։ Իր մոմերն է իմ դեմ երեկոն լուր ու առում, ու կո դեմքը չքնաղ պարորվում է ծխով, բայց սուտ է, չի բուժում ժամանակ անքուն, ամեն ինչ ծածկելով մորացման իր քողով, մի պահ լռություն է տիրում հիմա իմ մեջ, այն ինչ իմ հոգում կար, ողջ մի տարվա պաշար, ինքն էլ չի մանալով նա ինձանից խլեց, տարավ օդակայանից հետո օդնավ, անապատ է հոգիս, անշունչ ու ամայի, ինչ եք էլ զուր կանգնել դատարկ հոգուս վրա, սարդոստայն է իմ տեղ, ծվելներ են երկի, մնացած նանցյալ է, ուրիշ ոչինչ չկա, ուղիչ ունի արդեն իմ մեջ ոչ մի ձգտում, քրքրեցեք հոգիս ու կգտեք միայն երկու կիսաֆրաս, կես դիալոգ երկու, մնացյալն ամեն ինչ Փարիզն է, Ֆրանսիան։ Իր մոմերն է իմ դեմ երեկոն լուր ու առում, ու կո դեմքը չքնաղ պարուրվում է ծխով։ Հասկացար, շուտ-շուտ վերադարձիր, ես առանց քեզ չգիտեմ, թե ինչ հիմարություններ կանեմ, Մարինա։
տեսության փոխարեն հնչած վերջին քո այդ նախադասությունն ինձ այլևս չի լքում։ Անմիջապես սկսում եմ վիզաստանալու առիթ ընտրել։ Վերջապես ինձ հաջողվում է Մոսուլմի ռեժիսորներից մեկին համոզել, որ ինձ փորձնական նկարահանման հրավիրի։ Բայց պարզվում է, որ այդ ամենն այնքան էլ հասարակ բան չէ։ Կմահաճե կապը Մոսկվայի հետ։ Իմ ենթադրյալ մասնակցությունը պիտի վերահսկվի մշակույթի նախարարության կողմից, և ընդհանրապես ամեն ինչի համար հարկավոր է նախարարի թույլտվությունը։ Ի վերջո մենք առավել պարզ ելք ենք գտնում։ Ես իմ հաշվին տուրիստական ուղևորության կգամ, իսկ հետո կխնդրեմ ժամկետը երկարացնել։ Который раз лечу Москва-Одесса, опять не выпускают самолет. А вот прошла вся в синем стюардесса, как принцесса, надежная, как весь гражданский флот. Над Мурманском ни туч, ни облаков, и хоть сейчас лети до Ашхабада. Եվ ահա կինոփառատոնին մասնակցելու հրավերը, ըստ Չեխովի նկարահանված ֆիլմի կրկնօրինակումն ու տուրիստական ուղևորությունը համատեղելով, ես մի քանի շաբաթվա բնակչի անձնագիր ստացա։ Հագուստով, սպիտակեղենով, ձայնապնակներով, ամենատարբեր մթերքներով և իհարկե դեղորայքով լեփ-լեցուն ճամպրուկներով հուլիսյան մի առավոտ ես Մոսկվա եմ ժամանում։ Յուրաքանչյուր հանդիպում տոնի է վերածվում։ Մեր կյանքը կամաց-կամաց կարգավորվում է։ Ես չեմ աշխատում, մենք միշտ միասին ենք։ Ես գալիս եմ քո համերգներին, ներկայացումներին։ Հասարակությունը հիացմունքի մեջ է։ Քո հաջողությունն ավելի ու ավելի է բորբոքում իմ հետաքրքրությունը։ Ամեն երեկո մենք տուն ենք դառնում գրկաչափ ծաղիկներով։ Մի անգամ մենք զբոսնում ենք քաղաքի կենտրոնական փողոցներից մեկում։ Շոք է։ Պատուհանները ամենուրեք բաց են, ու գրեթե բոլորից քո ձայնն է լսվում։ Դժվարանում եմ հավատալ, բայց ոչ մի կասկած լինել չի կարող։ Ես ճանաչում եմ քո խրպավուն հնչերանգը, կատարման քո անկրկնելի ոճը։ Դու քայլում ես իմ կողքով ու ավելի լայն շփտում։ Չէ՞ որ այժմ ես ինքս կարող եմ համոզվել, թե ինչպես եմ քեզ սիրում այստեղ։ Դու երջանիկ ես, ու հպարտ։ Пусть черёмухи сохнут бельём на ветру, пусть дождём опадают сирени. Все равно я отсюда тебя заберу во дворец, где играют свирели. Մի անգամ, սակայն, ցավագին խոսված քո այդ հպարտությունն էլ հենց ողբերգության է հանգեցնում։ Ցերեկը փառատոնի հյուրերի համար մեծ ընդունելություն է կազմակերպված։ Բոլոր պատվիրակությունները հավաքվում են Մոսկվայի հյուրանոցի մոտ, որտեղից ավտոբուսները մեզ ամրոց են տանելու։ Երբ հասնում է իմ հերթը, ես բարձանում եմ ավտոբուս, դու իմ հետևից, բայց դեռ չեմ հասցրել նստել, երբ բարձր բացականչություններ եմ լսում։ Ինչ-որ տիպ, որին հանձնարարված է հրավիրատոմսերն ստուգել, քեզ կոպտորեն դուրս է հելում ավտոբուսից։ Ես նետվում եմ դեպի նա, փորձում բացատրել իրավիճակը, բայց դու ազդու հայացքով ինձ ետ ես պահում։ Դու սպրտնել ես, քո կյանքում այնքան հաճախ հանդիպող նվաստացումը հիմա անտանելի աստիճանի է հասնում։ Ավտոբուսը շարժվում է, պատուհանից տեսնում եմ քեզ, կանգնած ես մայթին փոքրիկ, վիրավոր մի մարդ, և ճիշտ ինչպես Չապլինի հերոսը, զայրույթից ոտքով հարվածում ես ասֆալտին թափված հրավիրատոմսերի կույտին։ Рвусь из сил, из всех сухожилий,
Но сегодня опять как вчера обложили меня, обложили. Гонят весело на номера. И заели, хлопочут двустволки, там охотники прячутся в тень, на снегу кувыркаются волки, превратившись в живую мишень. Идет охота на волков, идет охота на серых хищников, матерых и щенков. Кричат загонщики и лают псы до рвоты, кровь на снегу и пятна красные флажком. Наши ноги и челюсти быстры. Почему же вожак? Дай ответ. Мы затравлено мчимся на выстрел и не пробуем через запрет. Волк не может, не должен, иначе вот кончается время мое. Тот, которому я предназначен, улыбнулся и поднял ружье. И вот охота на волков, идет охота на серых хищников, матерых и щенков. Да ужаснулась. Уезд с моим вырджорен Анагстанал. Գիշերվա երկուսին մոտ բացվում է դուռը։ Դու մի քանի անվստակայել ես անում ճաշասենյակ տանով միջանցքով ու հիմարավուն շպիտով բացարձակապես հարբած կես գցում բազմոցին։ Որոշ ժամանակ անց լողարանի կողքով անցնելիս հառաչներ եմ լսում։ Դու կրացել ես լվացարանի վրա, սիրտդ խառնում է։ Ես արսապից արջում եմ, քո կոկորդից արյուն է հորդում, դու այլևս չես խոսում, միայն կիսաբաց աչքերդ են օգնություն ախերսում, Վալոդյա, Վալոդյա! Ես կննելով շտապոքնության երկու բժշկն ու բուշկույրը ծիծաղելու աստիճանան հետ վերաբերմունք են ծուցաբերում։ Չապազանց ուշը, չապազանց մեծ է վտանգը, կես չի կարելի տեղափոխել։ Նրանք չեն ուզում հանգուցյալ ունենալ մեքենայում, դա վատ կան ռադարնապլանի վրա։ Այդ ժամ կանգնում եմ դռների մեջ ու բղավում, որ միջազգային աղմուկ կբարձրացնեմ, եթե նրանք անմիջապես կես հիվանդանոց չտանեն։ Նրանք վախենում են ու վերջապես գլխի ընկնում, որ մեռնողը Վիսոցկին է։ Իսկ գզգզված մազերով հիստերիկ այս արարածը ֆրանսիական դերասանուհի նրա կինը։ Մեծ լուսավոր պալատում ես տեսնում եմ քեզ, թույլ ու անօգնական, լսում քո ընդհատված շնչառությունը։ Բժիշկն հանգստացնում է ինձ, ես լսում եմ նրան ու անթարթ քեզ նայում։ Ինձ բացատրում են, որ քո կոկորդում երակ է պայթել, որ քեզ այլևս խմել չի կարելի ու տևական հանգիստ է պետք։ Տարօրինակ հոտերով լեցուն նկուղներով զբոսնելուց հետո վերջապես առանձնասենյակի դռանն ենք մոտենում։ Մեր վկաներ Մաքս Լեոն ու Սև Աբդուլովը մեզ են սպասում։ Քեզ հաջողվում է գրանցող տիկնոջը համոզել, որ այդ բոլորը ոչ թե մեծ դահլիճում ծաղիկներով երաժշտությամբ կատարի, այլ պարզապես իր առանձնասենյակում։ Մենք արագ ստորագրում ենք նշված տեղում ու մի քանի րոպե անց ամեն ինչ արդեն ավարտված է։ Դու ամուսնության մկայականը բռնել ես, ինչպես հենց նոր մեծ դժվարությամբ ձեռք բերված թատրոնի տոմս։ Մենք ամուսնացած ենք։ Сгорело, погасло вино в бокале,
минутный порыв говорит. Ուզում ես, որ տունը միշտ բազմամարդ լինի։ Ամբողջ երեկո հյուրերի մոտ ձեռով ընկած դու տառացիորեն խմեցնում ես նրանց։ Քո աչքերը փայլատակում են։ Դու գրեթե հիվանդագին սևեռումով ես նայում, թե ինչպես է նրանցից որևէ մեկը խմում։ Անընդ մեջ խնջույքի երրորդ թե չորրորդ օրը հյուրերի համար օղի լցնելիս դու այն սկսում ես հոտոտել ակնհայտ ագահությամբ։ Եվ ահա արդեն շուրթերդ բաժակին մոտեցի։ Փորձեմ միայն, ասում ես դու, բայց մենք երկուս էլ գիտենք, որ նախաբանն ավարտված է, սկսվում է ողբերգությունը։ Երբ մեկ երկորվա թեթև հարբածությունից հետո ամեն գնով ջանում ես ինձ ապացուցել, որ կարող ես խմել ինչպես բոլորը, որ միավել բաժակը չի խանգարի, որ դու ամենևին հիվանդ չես, տունը դատարկվում է, ոչ հյուրեր կան, և ոչ էլ խնջույք, շուտով և դու ինքդ ես անհայտան։ Սովորաբար ես քեզ բավականին ուշ եմ գտնում, երբ քո վիճակը սկսում է բաժակակիցներիդ էլ անհանգստացնել, իսկ հետո սկսում է ամենադժվարինը, ես քեզ հետ փակվում եմ տանը, որպեսզի խլեմ շշից, երկու օր շարունակվող ճիչու առաջ, աղերսանք, սպառնալիք, հավասարակշռության կորուստ, ջղացկումներ, խենթացնող գլխացավեր, և այստեղ ես պարտավոր եմ հանգստացնել, զայրույթնի մեջ ճզմելով ներել քեզ, որովհետև դու ամաչում ես, ու քանի դեռ չեմ գրկել, ու մանկապես չեմ օրորել քեզ, չես հանգստանում։ Մի անգամ արդեն տարիներ անց հարցրի, չէ՞ որ ես տեսնում եմ, դու ինքդ էլ զգում ես, որ հերթական նոպան սկսվում է, ինչու՞ եմ գրողացածը չուարգել այդ շիշը, քանի դեռ ուշ չէ։ Պատասխանը ձևակերպվեց պարզ ու հստակ։ Որովհետև մինչև խմել ես, ես խմած եմ արդեն, որովհետև քաշում է, որովհետև ես իսկապես հիվանդ եմ։ Դա սովորաբար պատահում է այն ժամանակ, երբ դու Մոսկվայից մեկնում ես, Մարինա, հատկապես երբ երկար ժամանակով ես մեկնում, հիշիր կոնտատված նկարանումներն ու ներկայացումները, հիշիր։ Ամեն ինչ մեր առաջին վեճից սկսվեց։ Էթիլային կոխելագարության երկար ու ծանր շրջանից հետո ես հավաքեցի ճամպրուկներ սու հեռացա Մոսկվայից։ Համբերությունս այն ժամանակ դեռ կոպված չէր, և մահացու հոգնած, քեզ այդ մղզավանջից ետ պահելու ոչ մի հնար չիմանալով, ես պարզապես փախա, կարճ մի գրություն թողնելով, ինձ չփնտրես։ Ես աշխատանքի տրվեցի, տհաճություններից անջատվելու ինձ հայտնի միակ միջոցն է դա։ Արդեն մի քանի շաբաթ է, ինչ ռոմում եմ, և ահա մի անգամ առավոտյան հենց Վարսավիրանոցում ինձ հեռախոսի մոտ են կանչում։ Ալո, ալո Մարինա, վերջապես, ես մենք գտանք քեզ, Մարինա, շնորհակալություն իմ սիրելի աղջիկներ, ձեր շնորհիվ ես գտա իմ կնոջը, հիմա ամեն ինչ լավ է, Մարինա, ես ամեն ինչ քեզ կպասադրեմ, դու պիտի վերադառնաս, ինձ միայն դու կարող ես օգնել, ճիշտ է աղջիկներ, ես ճիշտ եմ ասում, ասացեք նրան, որ ինքը ինձ շատ է պետք, դե ասեք նրան այդ մասին, ես խնդրում եմ պատմեք, թե դուք ինչ արեցիք, որպեսզի գտնեք նրան։
Հրախոսավարու պատասխանիչ սպասելով ինքդ է սկսում. Ունեմ եսպես, մենք ապես ինք հրոմի բոլոր հիրանոցների հետ, վերջապես գտան քոնը, բայց դու համարում չեիր, ասացին վարստավիրանոցում Բայց մինչ դու կհասցնես առարկել, ինչ համտում է այնում զնգուն ձայնը։ Մի անանք ստացեք, արդեն մի քանի օր է ինչ նա ձեզ է որոնում, նա էլ չի խմում, պարզապես նա շատ, շատ երջանիկ է։ Տասը տարի մենք մեր պահապան հրեշտակն ունեինք, դա Լյուսյան էր, կնքուշ մի ձայն, որի տիրոջը ես տարիներ հետո տեսա միայն։ Մենք նրան շատ ենք պարտական, որովհետև տարվա ընթացքում մի քանի ամիս ապրելով իրարից հեռու անվերջնամակների պիտի սպասեինք, որոնք այնքան ուշացումով են տեղացնում։ Իսկ ամենագլխավորը, մենք նրան պարտական ենք նրանով, որ համատեղ մեր ողջ կյանքի ընթացքում ամեն օր իրար հետ խոսելու հնարավորություն ունեինք, որտեղ էլ որ ես լինեի։ Նա այն նրբինթելն էր, որ թե վշտի, թե ուրախության մեջ մեզ կապում էր իրար, այդպես մինչև մեր ամենավերջին խոսակցությունը։ Արցունքներից ուրած նրա դեմքը ես տարիներ հետո տեսա միայն, երբ նրա միջամտությունն արդեն չէր կարող օգնել, որ գտնենք իրար։ Զրո յոթ երգը Լյուսյայի մասին։ Для меня эта ночь вне закона. Я пишу по ночам больше тем. Я хватаюсь за диск телефона и набираю вечное 07. Девушка, здравствуйте, как вас звать? Дома. 72-я, жду, дыхание затая. Быть не может, повторите, я уверен, дома. А вот уже ответили. Ну, здравствуй, это я. Մեր ամուսնությունը հավասարակշռության բերեց քեզ։ Դու խաղաղվեցիր։ Երկար ժամանակ բացարձակապես չես խմում, շատ ես աշխատում։ Դերասանի քո պաշտոնական համբավը նոր սահմաններ է նվաճում։ Իսկ ես արդեն վաղուց ուզում եմ քեզ ցույց տալ Փարիզը։ Ես ուզում եմ, որ դու տեսնես ինչպես եմ ես ապրում, ճանաչես իմ ընկերներին։ Ես ուզում եմ, որ դու քո երկրից մեկնելու իրավունք ունենաս, ազատ զգաս քեզ։ Սակայն Մոսկվայից մեկնելու քո վիզան ամենևին այնպես հեշտ չստացվեց, ինչպես հիմա։ 6 տարի մենք սպասեցինք, մինչ համարձակություն ձեռք կբերեինք ճակատագրական խնդրագիրը ներկայացնել։ Մենք գիտենք, որ որոշման կայացումը երկար կտևի ու կընթանա բարձր մակարդակներում։ Օրերն անցնում են, երբեմն դու հուսահատության գիրկն ես ընկնում, համոզված, որ ոչինչ չի ստացվի, երբեմն երկար լռությունը լավ նշան ես համարում։ Եվ ահա մի անգամ առավոտյան ժամը 5-ին մեզ զանգահարում է Օվերում աշխատող հերթական անծանոթ գնդապետը, և մենք իմանում ենք, որ մերժում նա խուսափելի է։ Լյուսյայի միջոցով ինձ հաջողվում է անհապաղ կապվել իմ հին բարեկամ Ռոլան Լերոյայի հետ։ Ես երկու խոսքով նրան բացատրում եմ իրավիճակը, նա խոստանում է, որ կփորձի որևէ ելք գտնել։ Հենց հաջորդ օրը հատուկ սուրհանդակը տուն է բերում քո արտասահմանյան փաստաթղթերը։ Բոլոր կանոններով ձևակերպված վիզան և արտասահմանյան անձնագիրը քո ձեռքին են, դրանց վրա թանակը դեռ չի չորացել։ Ավելի ուշ միայն մենք իմացանք, որ Ժորժ Մաշեն անձամբ իրեն, Բրեժնևին է երաշխավորել մեզ համար։ Այսպիսով, որպեսզի քո վերջին հաշվով միանգամայն օրինական իրավունքը ստանաս, Խորհրդային Միության բարձրագույն ղեկավարի բարյացակամ միջամտությունը պահանջվեց։ Փարիզում ենք,
Արտասամանյան քո առաջին ձայնապնակն է ձայնագրում։ Շանդի մոտ ֆիրման իր վրա է վերցնում բացարձակապես ամեն ինչ։ Երկերի ձայնագրությունից մինչև ձայնապնակների վաճառքը։ Մենք գիշերները չենք քնում ու երկուսը ծայրահեղ հուզված ենք։ Առաջին անգամ է, որ քո ձայնը չի խլանում նվագախմբից, նույնիսկ հակառակը։ Գիտարներն ընդգծում են քո յուրահատուկ ռիչիտատիվը և կատարումն էլ զարմանալիորեն համընկնում է խոսքերի հետ։ Մի քանի օր մենք ստուդիայից դուրս չենք գալիս։ Դա իսկական երջանկություն է։ Հազվադեպ է քո ոգևորությունն այդպես մյուսներին փոխանցվում։ Դու հաճախ ձայնապնակները հանում, դասավորում ես գորգի վրա ու երկար զննում։ Երբեմն դրանցից մեկը դնում ես ձայնարկչին ու քո աչքերը պարուրում են թախիցին։ И любовь не для нас верн. Դու հաճախ ձայնապնակները հանում, դասավորում ես գորգի վրա ու երկար զննում։ Երբեմն դրանցից մեկը դնում ձայնարկիչին ու քո աչքերը պարուրվում են թախիցով։ Ինչ հրաշալի արված, ախր ինչ ու չի կարելի նաև այստեղ նույնքան լավ ձայնագրել, որպեսզի հասարակությունը հնարավորություն ունենա ձայնի այս որակով լսել ինձ, ինչու ես չեմ կարող իմ երգերն ընտրել ոչինչից չվախենալով, ինչու։ Հայտի կատարած սքանչելի ուղևորությունից հետո կինոյի համաշխարհային մայրաքաղաք ենք ուղևորվում։ Երեկոյան ընդունելության ենք Սանտես բուլվարում գտնվող գերժամանակակից մի շենքում, իսկ հրաժեշտին պրոդյուսեր Մայք Մեդովոյն ասում է, որ վաղը երեկո կկազմակերպի մեզ համար։ Մենք երախտագիտությամբ ընդունում ենք հրավերը։ Ես տեսնում եմ, որ դու ուշոյված ես։ Առավոտյան անմիջապես սկսում ես առիթին հարմար զգեշ ճոկել։ Դու գերազանց վիճակում ես, առողջ, արևթուղ դեմքով։ Աչքերդ փայլում են ոգևորությունից։ Վառ լուսավորված այգին բոլորում է սյունազարդ տունը։ Պատշգամբում, սենակներում, լողավազանի մոտ հավաքվել է ողջ Հոլիվուդը։ Տանտերը քեզ մոտիկ է կանչում ու ներկաներից պահանջում լռել։ Նա ասում է, որ դու տաղանդավոր դերասան ես, բացառիկ ձայնի տեր երգիչ։ Իսկ ես տեսնում եմ, ինչպես ես դու հուզվում։ Պատշգամբից, լողավազանից, սենյակներից գալիս հավաքվում են մարդիկ, ասես անտես մի թելով ձգում են նրանց։ Քո ձայնից նրանց դողը բռնում է։ Կանայք ակամա սեղմում են իրենց ուղեկիցներին, տղամարդիկ ծխում։ Նրանք բառերը չեն հասկանում, բայց դիմակներն անհայտացել են։ Ոմանք նույնիսկ իրենց զգացմունքները չեն թաքցնում ու փակ աչքերով քո ձայնի տիրապետությանն են տրվել։ Колютые иглы меня до костей достают, коренной ты мой, выручайший брат, ты куда родной? Почему назад дождь, как яд с ветвей, недобром пропах, пристежной моей? Волк нырнул под пах, вот же пьяный дурак, вот же налил глаза, ведь погибель пришла, а бежать не суметь из колоды моей утащили туза. До такого туза, без которого смерть, я ору волкам. Побери вас прах, а коней пока подгоняет страх. Шевелю кнутом, бью крученые, я ору при том очи черные. Верчин ерк на энчум. Еркар друцем не тирю. Болору найми нирар. Нранка герватен кезнов. Բոլորն ուզում են գրկել քեզ, սեղմել քո ձեռքը, արտահայտել իրենց հիացմունքը։ Ես քեզ կորցնում եմ բարձրահասակ տղամարդկանց ու կանանց այս խմբում։ Մեկ ժամվա ընթացքում դու նվաճեցիր թերևս ամենադժվար ու կմահաչ հասարակությանը, կազմված միայն կինոյի պրոֆեսիոնալներից, որոնց բախտը երես է տվել քեզնից շատ ավելի։ Ah!
отгоняет страх. Шевелю кнутом, бью крученые, я ору при том очи черные. Скраб до топа до ляск, до лихой перепляск. Бубенцы плясовые играют стуги, ах вы, кони мои, погублю же я вас. Выносите, друзья, выносите, враги, от погони той. Даже хмели сяк, мы на кряж крутой, на одних осях, в хлопьях пены мы, струи в кряж лились, отдышались, отхрипели да откашлялись. Я лошадкам забитым, что не подвели, поклонился в копыта до самой земли, сбросил с воза манатки, повел поводу. Спасибо к вас, лошадки, что целым иду. Сколько кануло, сколько схлынуло, жизнь кидала меня, не докинула. Может, спел про вас неумелые очи черные, скатерть белая. Ես չեմ սիրում, երբ համերգում մարդիկ հանգստանում են։ Ես ուզում եմ, որ իմ հանդիսատես ինձ հետ միասին աշխատի, որպեսին աստեղծագործի։ Յուրականչուր լսարանում, որտեղ դու երգում ես, սցենարը նույնն է. Հասարակության հիացմունքը և խորթային պաշտոնական անձանց զգուշավոր զսպությունը։ Նրանք չգիտեն ինչպես վարվել։ Շնորհավորել, արտահայտել իրենց հիացմունքը, թե կշտամբել մի քանի բոլորովին նոր երկերի բովանդակության համար։ Հարկավոր է զգուշ լինել, սպասել Մոսկվայի վերաբերմունքին։ Ամնում դա քեզ զվարճացնում է, իսկ Մոսկվա վերադառնալով դու բացահայտ քրքջում ես նման զգուշավորության վրա։ Իսկ ինչ վերաբերվում է բոլոր այդ երկրներում ունեցած քո համերգներին, այստեղի արդարացում դու միշտ նույն կարճ, բայց խորհրդանշական դարձվածքն ես կրկնում։ Վերևում գիտեին։ Ողջ կյանքում դու հավատարի մնացիր քո սկզբունքին։ Քանի որ ոչինչ չի կարելի, ուրեմն ամեն ինչ կարելի է։ Մեկնել Ռուսաստանից, բայց ինչի համար, ես արտիստ եմ, ես Կոսկի հետ եմ աշխատում, ինձ պետք են իմ արմատները, ես բանաստեղծ եմ, առանց Ռուսաստանի ես ոչինչ եմ, առանց այն ժողովրդի, որի համար գրում եմ, ես չկամ, առանց հասարակության, որն ինձ պաշտում է, ես ապրել չեմ կարող, առանց նրանց սիրո ես շնչահեղձ եմ լինում, բայց առանց ազատության ես մեռնում եմ։ Քո համերգներն արգելվում են երբեմն ուղղակի քո բեմ ելնելուց առաջ, ընդ որում մեծ մասամբ երգչի հիվանդության պատճառաբանությամբ, որը քեզ կատաղության է հասցնում։ Կինոնկարների համար գրված քո երգերը գրաքննություն անցնելուց հետո անգամ հենց պրեմիերայից առաջ այնուամենայնիվ հանում են։ Ռադիոյով, հեռուստատեսությամբ, թերթերում լիակատար լռություն է քո մասին։ Եվ այնուհանդերձ երկրում երևի չկա մի տուն, որտեղ ամեն օր չլսեն դիսոցկում։ Я не люблю фатального исхода от жизни, никогда не устаю. Я не люблю любое время года, когда веселых песен не пою. Я не люблю холодного цинизма, восторженность не верю. И еще, когда чужой мои читает письма, заглядывая мне через плечо. Я не люблю, когда наполовину или когда прервали разговор. Я не люблю, когда стреляют в спину. Я также против выстрелов в упор. Համլետի դերը եզակի հնարավորություն է յուրականչուր դերասանի կյանքում։ Դու սեփական ոճով, ծայրահեղությունների մեջ ընկնելով, սկանդալով դեպի այդ դերը գնացիր։ Լյուբիմովը քո գինարբուկներից մինչև վերջ կուշտ դերն ուրիշ է առաջարկում։ 70 թվականի մայիսի 25-ին դու ինձ գրում ես.
Любимого современника из Дерасана заверяли Нцедзугаре Дерепорцеду. В наканабар да инцваштасуме. Имаш ба местацвума. А амборч мектари есузуме я и Дерастанар. Матацуме инчпес карели я хагал. Иарке я сасканумам любимым. Чи узуме риски димай. Байцат капец има, ерпец амузвацам, ворбатан гелубочин чичка. Инца маж, шат замирает на лютюм. Любимого, айну аменайнив нерум мекез. Ев аранц варанелу вистахум айт хызгаякан ашхатанка. Насиру меркез инчпес таганда вор ворту, вори хет ихарке гылхацаванк нам пакасы. Ев дуэл, апартану мейр нранов. Ուախենում նրանից։ Դու ինքդ էլ ողջ կյանքում ինչ-որ մեղմ խելագարություն էիր խաղում, որպեսի թաքցնես քո խոր երկությունը։ Ամեն օր դու կատակներով դիմակավորում էիր քո հուսահատությունը, որոնք զինաթափ էին անում երբեմն քո տարօրինակ արարքներից հոգնած մտերիմների ու չինովնիկներին։ Քո խիզախությունն առավել մեծ է նրանով, որ քեզ ոչ ոք չի աջակցում։ Քո հարազատները հրաժարվել են քեզնից, տանջում, դավաճանում են քեզ։ Ու թաքուն իմաստներով քո բանաստեղծությունները սաստիկը գրգռում են նրանց։ Համլետը չի նվակի այն գործիքով, որը նվակել չգիտի։ Քեզ առաջարկում են ասել այն, ինչ կուզենային լսել։ Դու հրաժարվում ես ու բարձրաձայն քո ճշմարտությունը ճչում միայն։ Մի խոսքով, քո մեջ ապրող Համլետը շատ էր քեզ նման։ Եվ դա առավել որոշակի արտահայտվեց, երբ հենց Համլետի դերի վրա աշխատելու ընթացքում գրեցիր քո հանրահայտ «Իմ Համլետը»։ Երբ մահացու վիրավոր վրեժու լուծածն արտասանում է վերջին խոսքերը, մնացյալը, լռություն է, ցավից ճնշված հանդիսատեսը դեռ մի քանի րոպե մնում է անշարժ։ Դու ինքդ էլ մինչև գոտկատեղդ մերկ, բեմում քո ապրածից սմքած, դողացնելով վեր ես կենում մի քանի րոպե անց միայն։ Առաջին երեկոյան ես վազում եմ կուլիսներ քեզ գրկելու։ Քրտինքից փայլող քո դեմքին երջանիկ ժպիտ է։ Դու կարողացար գլուխանել այդ դերից, դու այն խաղացիր, ներդրվելով ամբողջապես։ Եվ այդպիսին էր Համլետի յուրաքանչյուր ներկայացումը, ընդհուպ, մինչև 80 թվականի ճակատագրական այն օրը, երբ դու կիթառը ձեռքիդ չհայտնվեցիր բեմի խորքում։ Այդ օրը դու չխաղացիր։ Դու այլևս երբեք չխաղացիր։ Չեղյալ հայտարարված տոմսերի համար փողը ետ վերցնելու կարիք չզգացվեց։ Բոլորն այն պահեցին որպես սրբազան մասունք։ Прислоня к дверному косяку, я ловлю в далеком отголоске, что случится на моем веку. На меня наставлен сумрак ночи, тысячью биноклей на осень. Если только можно, քո սառնությունն իմ հանդեպ, ես 10 տարուց ավելի միասին ապրող ամուսնական զույգի համար բնական հոգնությանն եմ վերագրում։ Ես դեռ չգիտեմ, որ դա մորֆիից է։ Thank you.
Եվ ահա մի գիշեր վերջապես ամեն ինչ ասվեց, ու մեր միջև էլ գաղտնիք չկա։ Հերթական անկումից հետո մի ընկերոջ հանցավոր խորհրդով դու առաջին անգամ քեզ մորֆի ես ներարկում։ Ամենաթունդ հարբեցողությունից հետո քեզ համար ֆիզիկական ցավը չնչին բան է հոգեկան տանջանքների համեմատ։ Գործարման զգացումը, խղճի խայթն ու ամոթն իմ առաջ ասես կախարդանքով անհետանում են։ Մորֆին ամեն ինչ ջնջում է հիշողությունից։ Համենայն դեպս առաջին անգամ դու այդպես ես մտածում։ Նույնիսկ տղական հպարտությամբ հեռախոսով ասում ես ինձ, էլ չեմ խմում, տեսնում ես ինչ ուժեղ եմ։ Բայց քո այդ ուժի գաղտնիքը ես դեռ չգիտեմ։ Մի քանի ամիս այդպես խաբում ես ինքդ քեզ։ Դու ուղղակի անցնում ես մորֆիի, որպեսզի խմելու գայթակղությանը չտրվես։ Որոշ ժամանակ տվում է, թե մոգական ելք ես գտել։ Հետո դոզաները բազմապատկվում են, ու ինքդ էլ չզգալով առավել հրեշավոր ստրկության մեջ ես ընկնում։ Դողս բռնեց էլի ու սարսով ինձ պատեց, սիրտս դղրդում է ոնց քարը տակարում, փրչոտ մի տականք է լպտի բազմելի մեջ, դժնի կերպարանքով ու թաթերով կարչում։ Ու ես էլի վերջին իմ ուժերն եմ ժողվում, ոչ մի կերպ չի պրծնիր խարդախ այդ սրիկան, թույն եմ երանությամբ երակներս մղում, թող լապի, թող սատկի, եկա հախեց նրա։ Կյանքից հեռանալ պատրաստվող մարդու բարձրագույն հրաժարականն է դա ասես։ Արտաքինից գրեթե նկատելի չէ։ Դու շարունակում ես քիչ թե շատ նորմալ կյանք վարել։ Հետո ավելի է դժվարանում, որովհետև գիտակցությունը դեռ չի անջատվում։ Ապա այդ ամենը մղձավանջի է վերածվում։ Կյանքն իսկապես քայլ առ քայլ, սրվակ առ սրվակ հալվում ու անիանում է։ Թվական, 11-ը հուլիսի, ճամպրուկները միջանցկում են, դու մեկը մեզ Մոսկվա, մի երկուսիս համար են ծանր են տխուր, մենք հոգնել ենք։ Երեք շաբաթ մենք արեցինք այն ամեն ինչ մեր ուժերը ներում էին, ամեն ինչի զուրը։ Դու գրպանից այդ փոքրիկ մի բացիկ ես անում, որի վրա շտապ մի քանի տող է գրոտված։ Մեծ արձագանքով նախասրահում քո ձայն ինչպես թաղման զանգ է հնչում։ Ես կամացուկ լալիս եմ, դու ասում ես։ Մի լաց, դեռ ժամանակը չէ։ Գունասրտված աչքերով դու ուշադիր նայում ես ինձ, ասես ինչ-որ բան հարցնում։ Ես ուզում եմ քո ձեռքից բացի կվերցնել, դու ասում ես, որ անթերնելի է գրվածը, խոստանում բանաստեղծությունը հեռագրով ուղարկել։ Մենք մեկնում ենք օդանավակայան։ Իմ մեջ քո նոր բանաստեղծությունն է հնչում, սառույցը, որի մասին դու գրել ես, ճզմում է, չի թողնում ես տեղից շարժվել։ Ես ի վիճակի չեմ քեզ ոչինչ ասել, բացի մի քանի անամ արտահայտությունից, պահպանիր քեզ գուշը, հիմարություններ չանես լուր տուրքո մասին։ Մենք արդեն հեռու ենք իրարից։ Ահա է վերջին համբույրը։ Ես դանդաղ շոյում եմ քո մազոտայտը, ու շարժասանդուղքը քեզ տանում է վերև։ Մենք նայում ենք իրար։ Ես նույնիսկ կգրանում եմ, որպեսի տեսնեմ ինչպես ես դու անհայտանում։ Դու վերջին անգամ ձեռքով ես անում,
ես այլևս քեզ չեմ տեսնի։ Իսկ հետո վերջին քո նամակը։ Մարինեչկա, սիրելիս, ես սզվում եմ դեպի անհայտություն։ Ինձ թվում է, ես կկարողանամ ել գտնել, թեև ինչ-որ թույլ ու անհուսալի շրջան եմ ապրում հիմա։ Երևի այնպիսի իրադրություն է պետք, որպեսզի օգտակար, անհրաժեշտ զգամ ինձ և ոչ թե հիվանդ։ Ամենակարևորը ես ուզում եմ, որ դու հույսի տեղ թողնես ինձ համար, որպեսզի մեր բաժանումը չընդունես որպես վերջնական պարակտում։ Դու միակն ես, ում շնորհիվ ես կարող եմ նորից ոտքի կանգնել։ Ինձ դու կբուժես ինչպես որ առաջ, ինչպես միշտ։ Իսկ հետո ամենավերջին հեռախոսազրույցը։ Վերջ, ես թողել եմ արդեն, Մարինա, Թոմսն ու Վիզան գրպանումս է հուլիսի 29-ի համար, ասա դու ինձ կընդունես։ Ինչ ես խոսում, Վալոդյա, արի չէ, որ դու լավ գիտես, ես միշտ սպասում եմ քեզ, միշտ։ Շնորհակալություն, սիրելիս, շնորհակալություն, Մարինեչկա։ Ինչ ես խոսում, Վալոդյա, արի չէ, որ դու լավ գիտես, ես միշտ սպասում եմ քեզ, միշտ։ Շնորհակալություն, սիրելիս, շնորհակալություն, Մարինեչկա։ Հուլիսի 25-ի առավոտյան ես արթնանում եմ քրտինքի մեջ կորած։ Վառում եմ լույսը, նստում անկողնում։ Վարձի վրա կարմիր հետք է։ Ես խոշոր իմացակ եմ ճզվել։ Սևեռում նայում եմ վարձին, ինձ ասես կախարդել է վար այդ վիծը։ Բավականին ժամանակ է անցնում։ Ու երբ հեռախոսը զնգում է, ես գիտեմ, որ կլսեմ ոչ քո ձայնը։ Ինչպես բոլոր մեծ քաղաքներում, Մոսկվայում էլ կենտրոնական գերեզմանատներում թաղում չեն կատարում, եզակի դեպքերում միայն։ Իսկ ընդհանրապես հարկավոր է շատ հեռու քաղաքից դուրս գնալ, հենց այնտեղ էլ իշխանություններն ուզում են քեզ վերջին հանգրվան հատկացնել։ Բայց ես և իմ ընկերներն այլ կարծիքի էինք, հենց քաղաքի սրտում դու պիտի հանգչես, այնտեղ ուր ծնվել ես։ Նրանց կողմից մշտապես հալածված, անցանկալի, անընդունելի բանաստեղծ Վլադիմիր Վիսոցկու գերեզմանը ուխտատեղի դարձավ միլիոնավոր մարդկանց համար։ Ահա արդեն քանի տարի մարդկային հոսքն անդ մեջ դեպի քեզ է գալիս։ Երիտասարդները ծաղկի փնջեր են դնում քո շիրմին։ Ուրիշներ նստավանդույթի մի քիչ կոնյակ, թխվածք,
խնձոր են բերում, ոմանք աստեղ են թողնում գիթառը, հարյուրավոր բանաստեղծություններ են ամրացված ծաղկե պնջերին, քեզ, քո կարճ ու պորտկուն կյանքին, քո անզուգական, մարտնչող ու կենդանի ձայնին ձոնված տողեր. Для обрыва, понад пропастью, по самому, по краю, я коней своих нагайкою стегаю, погоняю, что-то воздуху мне мало, ветер пью. Туман глотаю, чую с гибельным восторгом. Пропадаю, пропадаю, чуть помедленнее кони, чуть помедленнее, и тугую не слушайте.